պատերազմի 35-րդ օրը, այն կդիտարկենք քաղաքագետներ Էմիլ Օրդուխանյանի, Ռոբերտ Ղևոնդյանի եւ պաստաբան Վահագն Մարտիրոսյանի մասնակցությամբ բարև ձեզ։ Իդեպ Ռոբերտ Ղևոնդյանը ճակատից է եկել մի քանի օր առաջ։ Կհասցնենք դա էլ հարցնել Ռոբերտին, թե ինչ իրավիճակի առաջնագծում, ինչպես են զգում իրենց մեր զինվորները, բայց Էմիլ, ուզում եմ սկսել Ժնևից, որովհետև այսօր ամենաշատ քննարկողը հետ Ժնևյան մթնոլորտն է եւ հրադադարի հերթական խախտման դեպքերը այս անգամ ընդորում արգելված զենքերով։ Ինչ հետեւություն անել է ստանդ։ Տեսեք, Ժնևը նախ եկեք հիշենք, որ մեկ օր հետաձգվեց։ Մի հարց էլ դա է, թե ինչու է հետաձգվել։ Այո, սա սա նշանակում է, որ կողմերից մեկը, ոնո մասնավորապես Ադրբեջանը, երևի թե որոշակի վերապահումներ է ունեցել մասնակցելու, որովհետև արդեն հաջորդ օրը, երբ հայտարարած էր, որ Հայաստանի ազգորձնախարարն է հանդիպելու Մինսկի համանախագահների հետ, խոսք չկար անգամ այն մասին, արդյոք ադրբեջանական կողմից լինելու է ազգորձնախարարը, բայց հետո տեսանք, որ այնուամենայնիվ ժամանել է, այսինքն այստեղ իհարկե որքան էլ չցանկանան մասնակցել, որովհետև նրանց առջև շատ հարցեր են դրվելու, ես վստահ եմ այդ բանակցությունների ընթացքում քննարկումների, այնուամենայնիվ այսպես ստիպված երևի թե ժամանել էր մասնակցելու եւ մոտ 6 ժամ է տևել, տեսանք, որ արդյունքում միայն մեկ հարցի շուրջ կարծես թե ինչ-որ ընդհանուր հայտարարի են եկել, մասնավորապես քաղաքացիական բնակչությանը չթիրախավորելու, ինչը նշանակում է, որ որևէ հրադադար ինչ-որ նախկինում այսպես համաձայնեցվել էր, չի պահպանվելու եւ հետեւապես դրանից շատ չանցած այդ կետը ընդունելուց շատ չանցած Ստեփանակերտը վերթերակոծվել։ Այո, այո, նշանակում է, որ դրանք եւս մեկ ոչ պրոդուկտիվ, բայց իհարկե դիվանագիտական տեսանկյունից պահանջված են, որովհետև դիվանագիտությունը պետք է անպայման աշխատի եւ չսպասի, որ միայն ռազմաճակատում զինվորը իր պատասխանատվության պետք է հարցը լուծի, սա բնական է, ես համարում եմ որոշակ նորմալ է, որ եւ մեր կողմը միշտ պատրաստակամորեն մասնակցել է բոլոր քննարկումներին, այստեղ ուղղակի տեսնենք մի բան եւս, որ սրան հաջորդած օրը եւ այդ նույն օրը միայն նույն ժամանակ Ադրբեջանը նաեւ կիրառում է արգելված զինատեսակներ, ինչը նշանակում է, որ դիվանագիտական հարթությունում նրա գործերը իսկապես վատ են եւ նա երևի թե փորձում է նույնիսկ արգելված զինատեսակների միջոցով ինչ որ հաջողություններ արձանագրել, բայց մենք տեսնում ենք, որ դրանք ապարդյուն են, այսինքն Շուշիի ուղղությամբ որևէ հաջողություն չունեն եւ բնականաբար այդ իմաստով նրանց պլանները տապալվել են։ Շուշին շատ բան է տապալել միջերած, ասում են, բայց ես ուզում եմ Վագնին հիշեցնել Պուտին Էրդողան հեռախոսազրույցը, որտեղ քննարկվեց հենց Էմիլի նշած կարմիր գծերը չհատելու մասին, հիշեցի այդ արտահայտությունը։ Հիմա ո՞րն է Ռուսաստանի կարմիր գիծը, որը Թուրքիայի է։ Եթե ես ոնց հասկանում եմ այսօրվա Ռուսաստանի ԱԳՆ պատասխանից, Ռուսաստանի կարմիր գիծը միայն ու միայն Հայաստանի պետական սահմանը ադրբեջանական զինված ուժերի փաստացի անցնելը կլինի, մնացած մասով ռուսական ԱԳՆ-ն այսօր պատասխանել է, որ քանի դեռ Հայաստանի ներսում կռիվ չկա, Ռուսաստանը այդտեղ անելիք չունի։ Այսինքն այն դեպքերը, որոնք արդեն մենք արձանագրել ենք եւ որը հայտնի է շատերին։ Եթե միջազգային իրավունքի տեսակետից դիտարկենք, Հայաստանի Հանրապետության ռմբակոծումները եւս ագրեսիայի գործողություններ են, բայց չգիտես ինչու ռուսական կողմը երևի թե այդպես չի համարում, երբ ըստ երևույթին ռուսական կողմը այն պայմանագիրը, որը ՎԿԱ-ը կոչել է Հայաստանի վարչապետը դիմումի մեջ, Ռուսաստանի նախագահին, ըստ երևույթին հասկանում են, որ ուղղակի պատերազմական գործողությունների, այսինքն մարդուժի ներկայությունը եւ այդ մարդուժի փոխադարձ պայքարը երկուստեք։ Իմ հասկանալով, որպես իրավաբան, ես այդպես չեմ հասկանում, որտեղ ագրեսիվ գործողություններ կարող են լինել նաեւ այլ ձևով, բացի դրանից էլ կարծում եմ, որ ոչ միայն փաստացի ագրեսիվ գործողությունները կարող են հիմք հանդիսանալ տվյալ պայմանագրի 2-րդ հոդվածի գործողության համար, այլ նաև դրանց սպառնալիքը։ Իսկ մենք ունենք այդ սպառնալիքը, ավելին, բացի սպառնալիքից, կոնկրետ գործողություն 3-րդ կետն է, չէ՞։ 2-րդում է հենց նշված, կարծեմ, եթե չեմ սխալվում։ Միգուցե կարող է հոդվածների մեջ խառնեմ, բայց պայմանագրի մեջ հստակ նշված է, որ նաև սպառնալիքի դեպքում կարող են այդ կոնսուլտացիաները սկսել, բայց այնուամենայնիվ ես կարծում եմ այդ կոնսուլտացիաները կսկսեն
անկախ նրանից թե ինչ ձևաչափով Դա զախարոն հաստատել է Ναι, ավելի լավ, ավելի լավ որ հաստատվել է, այդ կոնսուլտացիաների հետևանքներն ու արդյունքներն են ես հետաքրքիր Բացի նրանից որ Թուրքիան իր կարմիր գծերի մասին է հայտնել, մենք էլ պիտի մեր կարմիր գծերի մասին խոսենք, որ իմ համար անընդունելի է այս իրավիճակը, երբ որ կոնկրետ պայմանավորվածություն է ձեռք բերվում եւ նույնիսկ մեկ ժամ չի պահպանվում այդ պայմանավորվածությունը եւ հայկական կողմը պետք է որոշի ու կանխարգել իր գործողություններ, ռազմական գործողություններ իրականացնի հետ նախազգուշացնելու համար ազերիներին, որ հետագայում շատ ավելի ծանր պատասխաններ են լինելու։ Իմ խորին համոզմունքն է, որ հայկական կողմի ռազմական հաջող գործողություններ քանի դեռ չկան, ադրբեջանցիները էլ ավելի սանձարձակ են լինելու։ Եվ մենք պետք է որ գոնե այնպիսի մի հարված հասցնենք, որ սթափեցնող լինի։ Որ նրանք հազար անգամ մտածեն, օրինակ եմ բերում Ստեփանակերտը հրետակոծելուց առաջ, մի հազար անգամ մտածեն սրա հետևանքը ինչ կարող է լինել։ Այդ հարցի պատասխանը մեր թողնենք Ռոբերտի վրա, որովհետև ռազմիդաշտից ինքն է եկել եւ մի քիչ ավելի պատկերավոր կնկարագրի։ Ես ամբողջապես համաձայն եմ, որ Հայաստանը ուշացնում է պատասխան հարվածները եւ պետք է հասցնեն այնպիսի հարված, որի դեպքում որ Ադրբեջանը մի քանի անգամ կմտածի խախտել հրադադարը կամ շարունակել ռազմական գործողությունները թե ոչ։ Այնուամենայնիվ մի հարցում ես համաձայն չեմ պարոն Մարտիրոսյանի հետ, դա այն է, որ Հայաստանը պետք է փորձի կանխարգելել հետագայում ավելի մեծ պատասխանատվություն ենթադրելով, այժմ ես կարծում եմ եկել այդ պահը հենց այդ մեծ պատասխանատվության եւ Հայաստանի հարվածը պետք է լինի այնպիսին, որը որ հնարավորություն չի տա Ադրբեջանին այնուհետև շարունակել իր գործողությունները։ Իսկ այն իրավիճակը, որը որ կա ռազմաճակատում այս պահին, դա մեր օգտին չի խոսում առաջին հերթին այն պատճառով, որ թեկուզ շատ փոքր, սակայն առաջընթաց այս պահին եւս Ադրբեջանը ունի, ինչպես որ մենք տեղեկանում ենք լրահոսից, ես մի քանի օր արդեն ճակատում չեմ, այնուամենայնիվ իմ գալուց առաջ եւս որոշակի առաջընթաց Ադրբեջանը ունի։ Հարավի մասին է խոսքը։ Ռազմական դաշտում կոնկրետ գործողությունների առումով եւ այդ քանի դեռ կա այդ առաջընթացը դիվանագիտական դաշտում հայկական կողմի բոլոր նկարտումները բախվելու են Ադրբեջանի այսպես սանձարձակ պահվածքին, ինչը որ մենք տեսնում ենք։ Ինչ վերաբերվում է ընդհանրապես կարմիր գծերին, ապա ոչ միայն կարևոր են Ռուսաստանի եւ Թուրքիայի կարմիր գծերը, որոնց մասին արդեն խոսվել, շատ ավելի կարևոր են նաեւ մեր կարմիր գծերը, եթե Հայաստանը ցանկանում է միջազգային հանրությանը ներկայացնել որոշակի լուծում, օրինակ Արցախի հետ կապված, օրինակ Արցախը որպես անկախ պետություն, ապա Հայաստանը պետք է առաջին հերթին գծի իր կարմիր գծերը, որոնցից օրինակ սահմանների որոշելը, որն է Արցախի սահմանները, ինչպիսի Արցախ ենք մենք պատկերացնում, որն է այն, ինչ խնդրում ենք ճանաչել աշխարհին, եւ երբ որ մենք կմոտենանք աշխարհին այսպես հստակ պատկերացված դե ճանաչելուց առաջ հնարավոր է սահման գծել, եթե ճանաչում չկա։ Իհարկե, եթե մենք փորձում ենք ճանաչել Արցախի անկախությունը, ապա պետք է հասկանանք, մեր նպատակն է դա, ով է շղթել այդ տարածքում, որ պետության մասին է խոսքը։ Եթե մենք խնդրում ենք Ֆրանսիային, Ռուսաստանին, ՀՄՆ-ին, այլ երկրներին, խնդրում ենք, ասում ենք, ճանաչեք Արցախը, եթե Արցախը խնդրում է ճանաչել իրեն, բնական հարց է առաջանում, ճանաչել ո՞ր սուբյեկտը եւ այդ սուբյեկտը ինչ սահմաններով է պարփակված։ Մենք նույնիսկ մենք ինքներս մեզ համար դեռ այդ սահմանները չենք գծել, եւ դա մեր արտաքին դիվանագիտության թերի կողմից մեկն է, այդտեղ մեր արտաքին դիվանագիտությունը կաղում է, որովհետեւ այս հարցի պատասխանը չունենք։ Լավ, Վարշավայի նամակը Ռուսաստանի նախագահին եւ պատասխանը արտգործնախարարության Ռուսաստանի տեղավորում է ընդհանուր շահի կամ ընդհանուր նպատակի մեջ։ Ես կարծում եմ, որ սա շատ ավելի տակտիկական մոտեցում է եւ ասեմ ինչու, որովհետեւ բոլորիս է հայտնի եղել եւ այդ դիրքորոշումները մշտապես հայտնվել են այդ թվում եւ հայկական եւ ռուսական պետական մակարդակով, որ փոխադարձ պարտապարտականությունները եւ պայմանավորվածությունները բարձր մակարդակով կատարվում են, ուղղակի վերջին շրջանում շատ սկսեց շրջանառվել հետեւյալ լուրը, թե ինչու հայկական կողմը չի դիմում ռուսական կողմին, եւ սա նաեւ այսպես կամավոր բանագնացության ինչ որ հիմքեր էր ստեղծել, որ մարդիկ ուզում են, պատրաստվում են եւ դա իրենց իրավունքներ, ինչպես եւ վարչապետը նշեց, եթե ուզում են կարող են գնալ փորձել, եւ իհարկե ստացվում է, որ այս նամակը ըստիս ուղիղ եւ անուղակի հասցեատերեր ուներ,
Ուղիղ հասցեատերը պարզ է, դա Ռուսաստանի դաշնությունն է եւ իր պատասխանով ինքը ասեց այն ինչ որ պայմանագրային պարտականություններն են, իրավացիորեն այն նշվեց, որ 97 թվականին այն ինչ կարող էր ասել։ Իհարկե, 97 թվի այդ պայմանագրով հստակ սահմանված է երկրորդ հոդվածով եւ այս հոդվածը մեջբերելով է ըստեյության ասված, որ եթե ռազմական գործողությունները տեղափոխվեն Հայաստանի տարածք, իհարկե այդ հոդվածում նշված է հարձակման սպառնալիքի դեպքում խորհրդակցությունները, բայց այստեղ կարելի է երկիմաստ մեկնաբանել ռազմական գործողությունները տեղափոխել, ինչ է նշանակում, որ Ալիևը արդեն մեկնաբանել, ասել է երրորդ երկրի միջամտությունը այստեղ ցանկալի չի։ Դե դա ուղերձ էր ըստեյության եւ այո, ես ենթադրեցի, որ ուղիղ դրան է։ Այո, եւ Ալիևին, որ հանկարծ չփորձես սահմաններ անցնել, որովհետև դու բախվելու ես կոնկրետ, այսինքն մի հասցեատերը հենց Ալիևն էր այս պատասխանով։ Մյուս հասցեատերերը այն կոչեր բարձրացնողներն էին, որոնք անուղակի հասցեատերերի մասին են խոսքը, որոնք ասում էին, որ ինչու չի դիմում, դիմեց եւ մենք տեսանք պատասխանը, ի դեպ եւ մյուս անուղակին դա այն կառավար բանագնացներն էին, որոնք արդյոք կարող են ավելին բերել Ռուսաստանից, քան ըստ էության ռուսական պաշտոնական դիրքորոշումներ, եւ դրանով կարծում եմ ամեն ինչ փակվեց, նույնիսկ առաջին նախագահը անդրադարձավ որոշակի մեկնաբանությամբ, որտեղ ըստ էության ասվում էր այն, ինչ որ կար եւ ինչ որ հասկանալի էր բոլորին, այսինքն ռուսական կողմի դիրքորոշման տեսանկյունից։ Սա տակտիկական քայլ էր Փաշինյանի կողմից, Ռուսաստանը մեզ աջակցելու մասով կարծում եմ, որ սպառազինության հարցը լուծվում է, երևի թե բոլորս էլ հասկանում ենք, որ մեկ ամսից ավել այս ինտենսիվությամբ պատերազմ մղել եւ սպառազինության այսպես, հա, խնդիր չունենալ, գոնե այնպիսի խնդիր, որը շատ լուրջ հնարավորություն կտար Ադրբեջանի, որտեղ մենք գիտենք փաստացիորեն նրան մատակարարում են թե իսրայելական, թե թուրքական կողմերը, եւ հիմա եկել է եւ Ադրբեջանը բախվել է Արցախի լեռներին որպես բնական պատվարի եւ այլևս չի կարողանում հաջողել, այսինքն սա նաեւ տակտիկական նահանջի արդյունք է կարծում եմ ռազմագիտության տեսանկյունից, եւ այսօր մենք օգտագործելով նաեւ այս լծակները, այսպես ասենք, հա, հունից գուցե նաեւ հավասարակշռությունից հանում ենք Ադրբեջանին, որ նա անցել է արդեն արգելված զինատեսակների օգտագործման։ Վագնը կասի, քանի որ Էմիլը հիշատակեց, նախկին պաշտոնյաների այդ նախաձեռնությունը ինչու չստացվեց ի վերջո, հա, եթե Ռուսաստան, եթե դուրս գանք մեզ հայտնի հայտարարությունների կոնտեքստից, բանախոսի հետ այն առումով, որ սա երկու հասցեատեր ունեցող նամակ էր Ռուսաստանի Դաշնության նախագահին, ավելին ասեմ, Ռուսաստանի ԱԳՆ-ի միջոցով պատասխանը եւս ուներ երկու հասցեատեր։ Դրանով երկու փաստաթուղթներ հասկացնում են մի քանի այն ուժերին Հայաստանի ներսում, որ ձեր հույսերը սին են, անձնագիր վերադարձնել, գնալ Ռուսաստանի Դաշնություն ռուսական էլիտայի հետ ինչ որ բաներ քննարկելու։ Ինչ բաներ ռուսական էլիտա այս դեպքում էլ։ Չգիտեմ ճիշտ ասած, ենթադրում եմ, որ ռուսական քաղաքական վերնախաղում արկա այն անձինք, որոնք որ ենթադրաբար քիչ թե շատ լավ հարաբերություններ ունեն նախկին նախագահների հետ։ Ես այդպես եմ ենթադրում, բայց այստեղ կրկնակի հարց է առաջանում, որ այդ ռուսական էլիտայի տեղը 30 տարի չգիտեին, նոր հայտնաբերեցին այդ ռուսական էլիտային, ինչի այդ աշխատանքը չէր տարվում այդ 30 տարին։ Իսկ եթե տարվում էր, ինչու ունեինք բանակցային այն վիճակը, որ ունեինք պատերազմից առաջ կամ իշխանապողությունից առաջ։ Ըստ էության, ես համաձայն եմ վարչապետի այն դիտարկման հետ, որ 11 թվականից բանակցային այդ խառնվածքում եղած չեղացում, որովհետև մի էական փոփոխություն չի եղել, մնացել այն, ինչ եղել է 11 թվականին։ Բացի դրանից, ես կուզեի անդրադառնալ նաև մի հանգամանքի, որ Ռուսաստանի Դաշնությունն այնքանով որքանով օգնում է Հայաստանի Հանրապետությանը այս փուլում, Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցած ռազմական գործողություններում, դրանից ավել ոչ ցանկություն ունի, ոչ էլ նույնիսկ եթե ցանկություն ունենա, հնարավորություն ունի եւ կկարողանա օգնել, որովհետև պիտի ուշադրություն դարձնել Հայաստանի եւ Ռուսաստանի Դաշնության միջև 97 թվականին կնքված բարեկամության եւ փոխօգնության պայմանագրի երկրորդ կետին, այնուհետեւ 2008 թվականին հուլիսին կնքված Ռուսաստանի եւ Ադրբեջանի բարեկամության մասին պայմանագրի երկրորդ եւ երրորդ կետերին։ Շատ կարեւոր հանգամանք է, որ Ադրբեջանի
հետ կնքած պայմանագրի երկրորդ կամ երրորդ հոդվածում հստակ նշված է Լեռնային Ղարաբաղի հակամարտության մասին եւ նշված է դրա լուծման ուղենշերի մասին, տարածքային ամբողջականության մասին։ Այսինքն, այս առումով ես կարծում եմ Ռուսաստանի Դաշնությունը, հա, իմիջայելով Հարավային Կովկասի մասին է խոսք գնում այնտեղ, Կասպյան տարածաշրջանի մասին է խոսք գնում, այսինքն Ռուսաստանի Դաշնությունը Ադրբեջանի հետ վերցրել են պարտավորություն անվտանգություն ապահովելու այդ տարածաշրջանում, Ադրբեջանի տարածքային ամբողջականության սահմաններում, եւ այնտեղ որևէ բան չի գրված այդ պայմանագրի մեջ ազգերի ինքնորոշման մասին, որը որ այս պարագայում ըստ էության որպես երանախագահ Ռուսաստանին պիտի դնի շատ դժվար դրության մեջ մեր տեսակետից, որովհետև եթե երանախագահ ես, իսկ երանախագահությունը ընդունում է այդ 3 հավասար պրինցիպները, ոնց էս 2008 թվականին 10-11 տարի հետո մեր հետ կնքած պայմանագրից հետո փոխօգնության մասին, իմիջայելով անվանումը շատ կարևոր է, մեր պայմանագիրը, մեր հետ կնքած պայմանագիրը բարեկամության եւ փոխօգնության պայմանագիրը, Ադրբեջանի հետ կնքած պայմանագիրը բարեկամության պայմանագիրը, տարբերությունը հասկանում եք, ոնց եք դուք մեզ փոխօգնության հասնելու, եկել է ժամանակը փոխօգնության, խնդրում եմ հասեք։ Բայց քանի որ դուք համանախագահ եք, մենք դա էլ ենք հասկանում, որ դուք չեք կարող կողմնակալ լինել, բայց միաժամանակ եկեք մեզ բացատրեք, ոնց եք կնքել այդ պայմանագիրը Ադրբեջանի հետ մի պրինցիպը ընդամենը դիտարկելով։ Հասկանալի է։ Ռոբերտ, վերադառնանք այն կետին, որ պետք է Հայաստանի նախկին բարձրաստիճան պաշտոնյաները գնային եւ չգնացին, հիմա ափսոսանք, միգուցե կարող էին օգտակար լինել, ինչ ասեմ։ Հաշվի առնենք մի կարևոր հանգամանք, որ Ռուսաստանի ընդհանրապես կառավարման համակարգը ինքը բազմաշերտ է եւ այդ շերտերից շատերը ունեն տարբեր շահեր հետխորթային տարբեր տարածություններում, այդ շերտերից ամեն մեկը ունի տարբեր կապվածություններ, տարբեր տեսակի, այսպես փոխադարձ շահեր կարելի ասել տարբեր դերակատարների հետ այդ հետխորթային տարածաշրջանում, եւ զարմանալ պետք չէ, որ էլիտա ասելով շատ-շատերը հասկանում են տարբեր հատվածներ Ռուսաստանում, որովհետև իրականում այդ բազմաշերտությունը իրենից ենթադրում է էլիտայի, եթե ոչ հիերարխիա, ապա ցանց, այսինքն կան հատվածներ Ռուսաստանի կառավարման համակարգում, Ռուսաստանի իշխանությունում, որոնք որ զուգահեռ այսպես հարթությունների մեջ են գործում, եւ Ռուսաստանի ընդհանուր որոշումների կայացման գործընթացը կախված է այդ զուգահեռ հարթություններում գործող տարբեր դերակատարների եւ տարբեր խմբերի մոտեցումների, ուրեմն համագործակցային կամ մրցակցային գործընթացների արդյունքից։ Այդ գործընթացների արդյունքում կարող են ձևավորվել որոշումներ, որոնք որ չեն բխի ընդհանուր ապահով Ռուսաստանի նախկին գործողությունների տրամաբանությունից եւ հակառակը, եւ այս դեպքում ազդել այդ թևերից, այդ շերտերից որևէ մեկի վրա կարող է շատ մեծ նշանակություն ունենալ Ռուսաստանի որոշման կայացման վերջնական գործընթացում։ Ինչու է այս ամենը ասացի, ստանում ենք այսպիսի պատկեր, որ Հայաստանի նախկին իշխանավորները, նախկին նախագահները, եթե կոնկրետ օրինակի վրա մենք ասենք, կարող են ունենալ էլիտայի իրենց պատկերացումները, իրենց այսպես ծանոթությունը, իրենց շրջանակը, որի հետ Ռուսաստանը հանդիպել է։ Ասեց վաղը կարելի է առանց այդ աղմուկի օգտագործել այդ հնարավոր է նաև այդպես անել, սակայն հավանաբար անհրաժեշտ էր, որպեսզի այդ արտաքին խաղացողները տեսնեին, որ կա այսպիսի հնարավորություն, Հայաստանը փորձում է այս ռեսուրսը օգտագործել եւ այդ ռեսուրսի ռեցեպտորներն էլ իրենք էլ իմանային, որ այսպիսի ինչ-որ մի բան են ախոպատրաստվում, իգուցե հենց իրենք դուրս կան կապի, հենց իրենք փորձեն օգտագործել այդ կապացույցը իրենց շահերի համատեքստում, եւ գուցե ընդհանուր վերջնական Ռուսաստանի որոշումների կայացման համատեքստում դա մեզ որոշակի օգտակարություն բերեր։ Լավ, հիմա երբ խոսեցինք կարմիր գծերից եւ եկանք երեկվա ես վարչապետի հարցազրույցն էի դիտում, իմիջիայլոց այդ մի քանի լրատվամիջոցներին տված, երբ խոսքեր գնում Եվրոպայի մասին, չէ, այսօր էլ Վեննայի այդ դեպքը, եթե եմ ծանոթ ես, հա, եկեղեցին մտել են եւ հա, արել են այն, ինչ զգուշացվում է Եվրոպայինը, հիմա այդ թևի վրա աշխատել իմաստ ունի, թե ոչ, մենք բոլորս հաշվի առնելով դեպքերի մեծ հաշվան արձագանք մնալը, չէ՞։ Այո, բայց մենք բոլոր թևերով պետք է աշխատենք, իհարկե տարբեր
այսպես ինտենսիվությամբ տարբերակելով առաջնահերթությունները եւ երկրորդական նշանակության հարցերը, բայց տեսեք ինչ հետաքրքիր բան է ստացվել։ Արցախյան խնդիրը ստեյության փոփոխվել է Թուրքիայի ակտիվ ներգրավման պայմաններում։ Եվ սա պետք է հաշվի առնել նաեւ համանախագահները, որտեղ եթե առաջ իրենք էին միայն միջնորդում այն էլ խաղաղ կարգավորման նպատակով, այսօր կա Թուրքիա, որը պաշտպանում է Ադրբեջանին ռազմական գործողությունները եւ նաեւ հրահրում է, սա փոխում է տրամաբանությունը, որքան էլ եւ նաեւ փոխում է կարմիր գծերի հատվածները, ասեմ ինչու։ Եկեք նայենք կարմիր գծերին Եվրոպայում։ Թուրքիան փորձում է Եվրոպա իր քաղաքական ուղղության մեջ ակտիվացնել իսլամի քաղաքական բաղադրիչը։ Եվ դրանով առաջին փորձը արվեց Ֆրանսիայում, մեկ տեսանք շարունակական է դա արվում եւ նույնիսկ անձնական վիրավորանքներ Ֆրանսիայի նախագահի հասցեին հնչեցված։ Սա փորձակար է։ Կարծում եմ, որ Ֆրանսիան այն փորձակարն է եւ Եվրոպան պետք է հետեւություններ անի, Եվրոպական միությունը մասնավորապես, որովհետեւ մենք տեսնում ենք, որ այս կառույցը ոչ միշտ է միասնական քաղաքական կամք ցուցաբերում, որպես օրինակ Հունաստանի նախաձեռնությամբ Թուրքիայի նկատմամբ պատժամիջոցները, որոնք նախաձեռնվեցին եւ արգելակվեցին 5 այլ ԵՄԱ-ն պետությունների կողմից։ Սա մեկ։ Սա հնարավորություն է տալիս Թուրքիային խաղարկել իր եվրոպական քաղաքականությունը։ Այսինքն հաջողվում է եվրոպական երկրների նահավաքել։ Այո, եւ նաեւ նա փորձել է մասնատել այն սկզբունքով, որ բաժանիր որ տիրես եւ որքան կհաջողի Թուրքիան տնտեսական շահի գերականությամբ մասնատել եվրոպան քաղաքականապես, այնքան կիրացնի իր քաղաքականությունը։ Ավստրիան եւս մի օրինակ է։ Ինչ վերաբերում է Ռուսաստանի հետ կարմիր գծերին, եւ ուզում եմ մի պատմական փաստի վրա մենք ուշադրություն դարձնենք։ Տեսեք, եւ մինչեւ 2008 թվականը ռուս վրացական Օսիայի եւ Հարավային Օսիայի եւ Աբխազիայի հետ կապված իրադարձություն, ռուսական զինուժը կանգնած էր Վրաստանում Թուրքիայի սահմանին, չէ՞, Ջավախքում եւ Բաթումիում։ Այսօր չկա։ Այսօր մնացել է Թուրքիայի սահմանում միայն Հայաստան եւ Թուրքիա, այսինքն Ռուսաստանը հետ է մղվել։ Նա գնացել է կանգնել է Աբխազիայում եւ Հարավային Օսիայում, նահանջել է եւ բնականաբար Թուրքիայի համար ուժերի հաշվեկշիռը փորձարկելու հնարավորություններ է առաջացել։ Եվ այդ միջանցքից մտնում է Թուրքիան, եւ մտնում է եւ նաեւ սակարկություններ է առաջարկում Ռուսաստանին։ Սա էլ մենք պետք է հաշվի առնենք, եւ կարծում եմ Ռուսաստանը իր այս բազմաթիվ տարիների վերցնենք ցարական շրջանից խորհրդային Ռուսաստան եւ նաեւ այսօր արտաքին քաղաքականության մեջ այդ կարծրացած մոդելները պետք է փորձի վերանայել։ Իրենց Դուգինյան մոտեցումը ռուսական աշխարհի այսօր կարծես թե այդպես էլ չի իրականանա, որտեղ նույն Թուրքիան շատ համառորեն փորձելու է նաեւ թե ներքին խողովակներով, թե կոչերով ակտիվացնել թուրքական տարը եւ իսլամական տարը թվում եւ Ռուսաստանի ներսում, ինչպես անում է այսօր Եվրոպայում։ Այնպես որ կարմիր գծերը փոփոխվել են, բոլորը պետք է սա հասկանան, բոլոր կողմերը, եւ Արցախյան խնդրի պարագայում էլ պետք է որթեգրեն այնպիսի դիրքորոշում, մասնավորապես Ռուսաստանին է վերաբերում, որպեսի թուրքական ազդեցությունը գնալով չավելան, այսինքն Ռուսաստանն էլ ամեն ինչ պետք է անի։ Կարծում եմ, որ Ադրբեջանը ոչ միայն Շուշի, այլև հետագայում նաև Ստեփանակերտ ուղությամբ որևէ հաջողություն չունենա։ Այսինքն այս պատերազմում կարևոր, ամենակարևոր գործոնը Թուրքիային զսպելն է, եթե համաձայնեմ։ Հիմա ով կարող է դա անել, կամ ով է ուզում դա անել, բերեկավել։ Իմ խորին համոզմունքն է, որ Թուրքիայի ախորժակի գլխավոր քացախը Հայաստանի հայկական բանակն է։ Քանի դեռ մենք Լեռնային Ղարաբաղում կոնկրետ ցավոտ հարվածներ չհասցնենք Ադրբեջան պետությանը, Թուրքիայի հետ նկատումները էլ ավելի մեծանալու են։ Վարչապետը շատ ճիշտ է ասում, անխորժակը ուտելիս է բացվում, եւ ինչքան Թուրքիան եւ Ադրբեջանը ունեցան հաջողություններ, այնքան նրանց անխորժակը մեծանալու է։ Ինչքան մենք զիջեցինք, այնքան նրանց պահանջները մեծանալու են, նրանք էլ ավելին են պահանջելու։ Երեք, ես ամբողջությամբ համակարծիք եմ Վարչապետ Փաշինյանի երեկվա հարցազրույցին, որը տրվել է Եվրոպական մի շարք լրատվամիջոցներին։ Թուրքիան եւ Ադրբեջանը այսօր այն շատ կծու ճաշ ուտող մարդու նման են, երբ որ ինչքան ուտում ես, էլի պետք է ուտես, որովհետեւ այնքան կծու է ախորժակի բացում անընդհատ։ Ես կներեք այս համեմատության համար, բայց կարծում եմ, Թուրքիայի դեմը կարող է կտրել այդ ախորժակը միմիայն հայկական զինված ուժերի ցավոտ, վերին աստիճանի ցավոտ գործողությունները։ Եվ այդ ցավը պիտի լինի այն աստիճան,
որ Ադրբեջանը ինքն իրեն ստիպված լինի ասել ստոպ։ Դե ստոպ ասող Ադրբեջանը չի, Ռոբերտ։ Իհարկե Ադրբեջանը չի։ Միգուցե այս ընթացքում Ադրբեջանը շատ էլ ուզեցել է, չէ՞, մի քանի այդպիսի փորձեր կարծես թե ներդրումն եթե ցավը մեծ լինի, Ադրբեջանը ստիպված է ասել ստոպ առանց Թուրքիային նայելու։ Որովհետև ներքին ավարտվելու իշխանության կորստով, իհարկե։ Եթե այդ ցավը կարող է բերել իշխանության կորստի, որովհետև օրինակ են բերում, եթե այնպիսի մի ստրուկտուրա շարքից հանվի, որը ենթադրենք էլեկտրակայանության, բնակչության էլեկտրակայանություն, գազ մատակարարելու եւ ասենք օրինակ սովորական կենցաղային պայմաններ ապահովելու հետ է կապված եւ բնակչության սոցիալ-տնտեսական վիճակն է վատանալու դրանից ու կտրուկ է վատանալու։ Պարզ է Ադրբեջանի ղեկավարը ստիպված է լինելու մտածել, որ այս հարվածը ունենալու է այս հետևանքները, որը կարաբերի նաեւ ներքին պայթյունի։ Այդպիսի հարված է պետք, ոչ թե օրինակ են բերում, ոչ թե ինչ-որ հարթերային հարված, ինչ-որ բանի ենթադրենք օթանավակայանի կամ կամրջի, այլ այնպիսի հարված, որը որ կխաթարի ամբողջ տնտեսությունը, որը որ կխաթարի ամբողջ սոցիալ տնտեսական իրավիճակը։ Շատերը բացատրում են դրա ռիսկերը կամ դրա շրջանակը, ինչ վտանգներ է պարունակում, դա հիմա չքննարկենք, լսենք Ռոբերտին։ Ենթակառուցվածքների առումով ես համաձայն եմ, դա կարող է լինել խորտակիչ հարված, սակայն այստեղ կա մի շատ կարևոր վտանգ, արդյոք որտեղ է մեր նշած կարմիր գիծը Թուրքիայի համար եւ արդյոք մինչեւ ուր Թուրքիան կգնա այս դեպքում։ Արդյոք չի փորձի Թուրքիան այդ դեպքում իրականում, չէ՞, ես նշում Թուրքիան ոչ թե Ադրբեջանը, որովհետեւ իրականում շարժիչ այս ամբողջ գործընթացի Թուրքիանը եւ Թուրքիան է կայացնում որոշումները։ Արդյոք Թուրքիան դրանից ավելի ինչ պետք է անի, չմոռանաս միտքը, Ռոբերտ։ Բերել է ահաբեկիչներ, բերել է իր հատուկ ճոգատայինները, ադրբեջանական բանակը թիկունքում սպասում է։ Դու ավելի լավ կնկարագրես, ինչ կա։ Ես ասեմ Թուրքիան ինչ կարողանել, Թուրքիան կարող է համարժեք ենթակառուցվածքային հարված հասցնել Հայաստանին, օրինակ Նախիջևանից, թեև ես կարծում եմ աշխարհակաղակական առումով Նախիջևանից հարվածը ծայրահեղ դեպքում կօգտագործվի, որովհետև Նախիջևանի հարցը լուծված է Կարսի եւ Մոսկվայի պայմանագրերով եւ Նախիջևանը ներքաշել կրվի մեջ նշանակում է որոշակիորեն վերաբացել Կարսի եւ Մոսկվայի պայմանագրերը, ինչը Թուրքիային ընդհանրապես ձեռնտու չի։ Այնուամենայնիվ մենք չգիտենք թե ինչքան է Էրդողանի այսպես ֆանտազիայի աստիճանը, եթե կարելի է այդպես ասել, եւ արդյոք ինչքան է պատրաստ Էրդողանը գնալ, արդյոք մեր ենթակառուցվածքային հարվածի դեպքում չի փորձի նույնը անել Հայաստանի հետ։ Իսկ այն, որ Հայաստանը միայնակ չի կարողանա դիմակայել Թուրքիայի հարվածին, ես կարծում եմ դա ակնհայտ է։ Ռուսաստանի օգտության մասին արդեն խոսեցինք, թե ինչպիսի զարգացում կլինի, պետք է եւս մեկ անգամ հաշվարկել, նոր որոշել, արդյոք գնալ այդ ենթակառուցվածքին հարվածելու ճանապարհով թե ոչ։ Ումես այստեղ ավելանում։ Ես ուղղակի պատմական մի համեմատություն կանեմ իսրայելական եգիպտական պատերազմից, երբ Իսրայելը փակել էր Սուեզի ջրանցքը եւ ամեն ինչ խառնվեց, ինչպես նշվում է ստրատեգիական նշանակությամբ։ Դրանք գրավեցին, ինչ տեսան գրավեցին։ Այո, փակեցին եւ հարցը ստեղության լուծվեց եւ նաեւ աշխարհը այլ աչքերով նայեց այս ամեն ինչին։ Մենք պետք է միշտ պահենք այդ ռեսուրսի նկատմամբ ստրատեգիական սպառնալիքի բարձր հավանականությունը, եւ սա է նաեւ կարող է լինել զսպող այն կամպանիաներին, որոնք որ այս գազի եւ նավթի արդյունաբերության մեջ ներառված են, որ իրենք զսպեն Ադրբեջանին, որովհետեւ վերջին հաշվով այդ կոմունիկացիաները անվտանգություն են պահանջում, իսկ անվտանգության երաշխավորը Ադրբեջանն է։ Եթե դրանց ինչ որ բան եղա, նրանք Ադրբեջանից են պահանջելու, ոչ թե մեզանից։ Մենք պետք է ճկուն լինենք նաև այս հարցում։ Ներողություն, այստեղ շատ լավ օրինակ բայց պարոն Դուխանը, շանտաժի գործոնում ենք պետք է օգտագործենք եւ ոչ թե մենք պետք է խփենք, ինչ որ ենթակառուցվածքի եւ այլն, այլ առաջին հերթին մենք պետք է այդ սպառնալիքը անընդհատ պահենք միջազգային հանրության ուշադրության կենտրոնում, որ մենք կարող ենք սա խփել, մենք կարող ենք սա խաթարել եւ եթե հանկարծ այնպեսի վտանգ լինի, որ մենք կորցնում ենք Արցախը եւ նույնիսկ Հայաստանը տեղափոխվում, ապա մենք առանց մտածելու կխփենք դրանց։ Ռոբերտ Ղևոնդյան, Էմիլ Օրդուխանյան, Վահագն Մարտիրոսյան քննարկման մասնակիցներն են, նրանց հրաժեշտ ենք։